հարգելի կառավարություն, խոսքս սողում եմ գիտության կրթության նախարարին։ Ուրեմն ինձ մի քանի օր առաջ կրկին անհանգստացնում էին այն Գյուղի դպրոցից, որի համար դուք ասացիք, որ ոգևորված սպասում են, որ գրքերը ուղարկեք, ինչ վիճակում է հիմա դա։ Հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, համեցեք Տիկին Անդրեասին։ Դալիճում լրություն։ Շնորհակալություն, պարոն Ասլանյան, ինչպես գիտեք, առաջիկայում մեզ սպասում է գիրք նվիրելու օրը, փետրվարի 19-ը, և կարծում եմ սա շատ լավ առիթ է, որպեսզի հենց այդ օրը դպրոցը և դպրոցի աշակերտները ստանան իրենց սպասվելիք գրքերը որպես նվեր։ Այդպես ենք պլանավորել խորհրդանշական առումով և կարծում եմ, որ արդեն իսկ գիրք նվիրելու օրը նրանք կստանան սպասված գրքերը։ Շնորհակալություն։ Արձագանք, այսինքն փետրվարի 19-ին հուսանք, որ գրքերը կհասնեն տեղ, այո։ Այո, պարոն Ասլանյան, մենք դա նաև կլուսաբանենք, որպեսզի գրքերի նկարները և այն, որ դրանք տեղ են հասել, բոլորի համար լինի պարզ և հասկանալի։ Շնորհակալություն։